Նման քննարկումներ, օրինակ, ինչի՞ չէր լինում 2 տարի առաջ, որովհետև չկար ակտիվ քաղաքական պրոցես, շատ ակտիվ, հա, քաղաքական բանտարկյալների, քաղաքական հալածյալների թիվը այդքան շատ չէր, դրա համար տեղի չէր ունենում։ Մենք երբ որ նայում ենք այս իշխանության գործունեությունը, քայլերը, գալիս ենք մի շատ պարզ հետևության։ Տեսեք, 18 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը գալիս էր իշխանության, ինչ էր խոստանում, ասում էր կոռուպցիայի դեմ պայքար, ժողովրդավարություն։ Հիմա պայքարն ենք տեսնում։ Եթե մենք տեսնում ենք պայքար կոռուպցիայի դեմ, դա մի պարզ մեթոդով ենք տեսնում, այսինքն Նիկոլ Փաշինյանը գտել է ամենահեշտ ձևը։ Եթե վերա կենում որևէ մեկը, ընդդիմադիր գործիչ, քաղաքացի, ասում այ Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ, էլ ում անուն էր տա, Տիգրան Ավինյան, կարճ ասած, բարձրաստիճան որևէ պաշտոնյայի երբ որ մեղադրում ես կոռուպցիայի մեջ, միանգամից ԱԱՑ, դատախազություն, ամբողջին հրահանգ ա տալի, ասում է գնացեք բան արեք, լտենանք, այդ մենք ենք կոռուպցիոն էլ։ Այ օրինակ նախկին իշխանությունների ժամանակ, երբ որ նույն Նիկոլ Փաշինյանը մեղադրում էր տարբեր շատ բարձրաստիճան պաշտոնյաների, իրենք տես չէին անում, չէին անդադ անում, ասում էին, այ Նիկոլ Փաշինյան, երբ որ ասում է թալանել են, 50% փայ են, սպանել են, էս են արել, են արել, բան այդտեղ չէին դնում, անդադ այդ ուժայիներին չէին հրահանգում գնային Նիկոլ Փաշինյանի ամեն խոսքը վերցնեն, ասեն դե ապացուցի։ Հիմա Նիկոլը ամեն ինչ անում է, այսինքն եթե մի բան դու ասում ես, միանգամից հարկայինից սկսած, չգիտեմ, ԱԱՑ-ով, դատախազությունով վերջացած գալիս են բան, հետևից ասում են լարի տենանք ինչ է։ Եթե բաներ չես անում, այ օրինակ ոնց որ մենք տեսնում ենք Էջմիածնի ընտրությունների հետ կապված Հայրենիք կուսակցության գործադիր մարմնի անդամ, գլխավոր քարտուղար Խաչիկ Գալստյանի դեպքում, Արամ Քոչյանի, հա, մեր ընդդեմի պատասխանատուի դեպքում։ Այդ բան չես անում, էլի գալիս են, էլի մի բան գտնում են, գցում են, ասում են, այդ մի բանը արեցիր։ Այսինքն, ինչ ա մեծ իմաստով կոռուպցիան։ Կոռուպցիան դա այն է, ինչ որ որևէ պաշտոնյա օգտագործում է իր լծակները սեփական շահերը բավարարելու նպատակով։ Քաղաքական կոռուպցիա, տնտեսական կոռուպցիա, չէ, տարբեր տեսակներ կա կոռուպցիայի։ Ես հասկանում եմ, որ մեր ժողովրդի մոտ ցավոք սրտի կոռուպցիան դա ընկալում է միայն կաշառք տալը, բայց հովանավորչությունն էլ է կոռուպցիա։ Հիմա տեսեք, կոռուպցիա է, քաղաքական ճնշումները, թե չէ, երբ որ նույն եկեղեցում ով ընդդիմանում է այս իշխանության, տանում են, փակում են։ Կարգալույծ են արվում, չգիտեմ, օրերի ընթացքում դատական կարգ են, նիստ են նշանակում, այդ մարդկանց վերականգնում են։ Այսինքն մարդիկ 3 տարով դատերի մեջ են, մի 6 ամիս սպասում են, որ դատական նիստ տեղի ունենա, գնան մի հատ իրանց խնդիրը ներկայացնեն, մի օրվա մեջ ասում է, արագի մեջ էլ մի հատ սրբազանին վերականգնեք։ Հիմա սրբազանին կարգալույծ արին, վաղը չեմ բացառում, կամ այսօր արդեն, չգիտեմ, մի 2 ժամ հետո կարող ասեն մի հատ սրբազանին հələ դատարանով նորից սարքեք սրբազան։ Աբսուրդի ժանր։ Քաղաքական ճնշումների մասով, էլի հովանավորչության, կոռուպցիայի մասով։ Այսօր բանակի տոնն է, շնորհավոր։ Մենք հիշում ենք, չէ՞, բան, ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության այդ համապատասխան հանձնաժողովի նախագահ Քոչարյան Անդրանիկը բերել, նստացել էր գլխավոր զինկոմին, եթե սխալ չեմ հիշում, նաև պաշտպանության փոխնախարարին, ազգային ժողովում ցուցում էր տալիս, ասում էր, այդ միտինգներին, որ անում են, դուրս են գալի, ասում են, երկիր ենք փրկում, երկիր փրկող է, ով որ ուրեմն, բանա, բռնվել է, միտինգներին մասնակցել է, տարեք եռամսյա հավաքներին։ Սա ուղղակի աբսուրդ է ու որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ու այդ ժամանակ մենք չտեսանք, որ այդ նույն փոխնախարար, չգիտեմ, բան, ինչ էր, գլխավոր զինկոմ, դուրս գային, ասին, դու ով ես, որ մեզ նման հրահանգ տաս։ Լավ, են չափալախը չտվին, չտվին, հələ գլուխը քարը, թող իրանք մտածեն։ Մենք անընդհատ տեսնում ենք իշխանության կողմից քաղաքական ճնշումներ լրագրողների մասով։ Ու ընդ որում մի իշխանություն, ով որ նորից եմ հիշեցնում մեր հանրությանը, որ իշխանության էր եկել ժողովրդավարության, ազատ խոսքի, հավասարության, շահերի պաշտպանության խոստումներով։ Այսօր լրագրողները հարց են տալիս, քննադատում են, մի հատ տհաճ որակում են տալիս, միանգամից գնացին ամիսներով նստելու։ Մի հատ նայեք ձեր իշխանության խոսույթը։ Մենք այս խնդիրների մասին խոսում ենք, տպավորություն կա մեր քաղաքացիների մոտ, որ գիտեք ինչ, դա վերաբերում է ճնշումները, այդ հալածանքները, այդ խնդիրները միայն ընդդիմադիր քաղաքական գործիչներին, բայց դա այդպես չի, հա, երբ որ քաղաքացիները ընկնում են մի խնդրի մեջ, ո՞վ է գնում նրանց կողքը կանգնում։ Ընդդիմադիր գործիչները, չէ՞ որ իրենք իրենց խնդիրները բարձրացնեն։ Երբ որ քաղաքացին մի խնդիր է բարձրացնում, մի քիչ էլ սուր է արտահայտվում, այդ նույն ոստիկանությունն է, ոնց որ մեզ է գալիս բռնում տան, նույն ձև այդ նույն քաղաքացուն է տանում, այսինքն ճնշում են ազատ խոսքը։ Մենք տպավորություն չստեղծվի, որ այդ կոռուպցիան, չգիտեմ, միայն կրկնում եմ, հա, հասարակության մեջ այդ կա, ասում են կոռուպցիա կաշառ, գայշնիկը այն ժամանակ բռնում էր, չգիտեմ, 1000 դրամ էր առնում, հիմա բանա, պարեկները բռնում 10000 տուգանում են, կոռուպցիա չկա, կոռուպցիա չկա։ Բայց հետո այդ տուգանքից, որ գնում է պարգևավճար, կամ այն մեքենաները, որոնք սպասարկում են նույն պարեկային համակարգին, ինչ ֆիրմայի մեքենաներ են։ Ու այսպես ամենատարբեր հարցերով։ Ասում են, այսօր աշխատում եմ, շատ անուններ չտամ, ինձ այդքան հետաքրքիր չի, բայց շատ էլի բարձրաստիճան մի պաշտոնյայի, ասում են, այ եղբայրդ ասֆալտի տնօրեն էր, բան, ասֆալտի ինչ որ տենդեր շահած կազմակերպության տնօրեն։ Ասում են, նորմալ է, բա նորմալ է։ Եղբայրս է, հիմա տնօրեն է, տենդեր են շահել, մեծ թվերով տենդեր են անում։ Այդ նախկին իշխանություններն էլ էին ասում նորմալ է։ Դուք ասում եք աննորմալ է։ Հիմա եկեք կողմնորոշվեք, դա նորմալ է, թե նորմալ չի։ Բաբկեն, հենց աղբերը ոտը քաշել է, ընկերությունը սնանկացել է։ Ես տեսել եմ նույնիսկ հրապարակում, որ այդ ընկերությունը ինչ-որ միտեղ էր գրածված, եթե սխալ չեմ հիշում, որ չգիտեն, չէ՞։ Հետքի բան էր, հետազոտություններ։ Ամեն դեպքում նախ նորից շնորհակալ եմ, ցավում եմ, բայց կարծում եմ առաջիկայում նման քննարկումները ավելի ինտենսիվ են լինելու, որովհետև ունենք մի իշխանություն, որ ինչ խոստացել է ժողովրդին, անում է ուղիղ հակառակը, իսկ դա նշանակում է կոռուպցիան էլ է մեծանալու, քաղաքական ճնշումներն էլ են ավելի մեծանալու, այս բեսպրիդելի մթնոլորտը որ կա շարունակվելու է այնքան ժամանակ, մինչև կհասնի հասարակության ավելի լայն շերտերի գրպանին, ուղեղին, մարմնին, կհամախմբենք ու կփոխենք իշխանությունը, կպրծնի նաև այս մեր խնդիրները։